Բարև ձեզ, հարգելի ռադիո լսողներ եւ լրատվական համացանցում դիտողներ։ Եթերում է հետախույզի օրագիրը, ձեր հետ է այդ հաղորդման հեղինակ Վովա Վարդանովը, ես եւ Արմեն Աթալյանը, իմ մարտական ընկերը, ժամանակին իմ սանը, պրոֆեսիոնալ լրագրող, ողջույն Արմեն ջան։ Այսօր սաղին հետաքրքրում է երկու բան աշխարհով մեկ։ Մեկ պատերազմը Ուկրաինայի դե Ռուսաստանի սկսած և այն սանկցիաները, որը որ Ռուսաստանին երևի թե քաղցր կյանքից չի էլի, ասենք, որ արևմուտքը անում է, որտեղ ուրիշ ճնշման մեթոդ չունի, առայժմ չունի, առայժմ, այո, չնայած իր վրա անդրադառնում, բայց աշխարից եթե մի քիչ լեսկոմ գանք ու բան անենք, ևս մի երկու թեմա կա, որ մեզ որպես, ասենք, Հայաստանը բնակ հայերի հաստատ հետաքրքրում է։ Առաջինը սահմանում եղած բանն է, միջադեպերն ու լարվածությունները, սահմանում ասելով մենակ Հայաստանի Հանրապետության սահմանը չեմ ասում, այլ նաև Հայաստանի անբաժան մաս ինքնավար Հանրապետություն Արցախի, իր սահմաններն էլ, և երկրորդը բանակի ռեֆորմաների մասին է խոսքը, դա էլ կարծում եմ, որ ցանկացած գոնե մի քիչ մտածող մարդու հետաքրքրում է Հայաստանաբնակ հայերին, ու ոչ միայն հայերին, այսօրով եթե չի հետաքրքրում եկած ռուսներին և ուկրաինացիներին, օրերից մի օր կսկսի հետաքրքրել, եթե իրենք մնան ստեղ բնակվի մշտական բնակության, որ թեմաներից սկզբից սկսենք։ Դե օրինակ եթե բանակից խոսենք, պարոն Վարդանով, երեք մի տհաճ այսպես մեսիջ եկավ մեր հարևանստանի նախագահից, հա, Իլհամ Ալիևից, հերթական ելույթ ունեցավ իհարկե Բարբաջանքը, բայց այնտեղ մարդը ինչ-որ արտահայտություն արեց, որը բավականին այսպես անհանգստացնող է, հա, հայտարեց, որ եթե Հայաստանին նորից տան վարկ, որի միջոցով Հայաստանը կգնի զենք, դա Ադրբեջանի կողմից կընդունվի ոչ բարեկամաբար և արձագանքներ կլինի համապատասխան, այսինքն դե մեզ վարկով միջև հիմա զենք տվող եղել է ռուսը և մեր տարբեր չինովնիկներ բարձրաստիճան, այս ընթացքում անդադ հայտարարում են, որ մենք բանակը կվերականգնենք ռուսական ոնց որ բանակի օգնությամբ, նաև սպառազինության առումով իհարկե նկատի ունեին, հիմա ըստեղության Իլհամ Ալիևը այն կարգի է լկտիացել կամ այն կարգի ուրեմն ինչ-որ ունի վստահություն իր վրա, որ ռուսի վրա մատը թափ տալիս, այսպես ասենք, հա, որ դեմենք, որպեսզի Հայաստանի բանակը վերականգնվի, զինվի եւ այլ եւ այլ։ Սա ինչի հետ է կապված։ Ուկրաինայում ռուսական զորքերի, այսպես ասենք, անհաջողությունների, թե, չգիտեմ, մեկ այլ տեսակի ինչ-որ բաներ ստացել մեսիջներ Իլհամ Ալիևը եւ ուղղակի ռուսական այդ Փետրվարյան հեղափոխությունից հետո բոլշևիկները ընդունեցին մի ծրագիր ՌԿՊԲ-ն, որը հետո կոմունիստական կուսակցություն դառավ, պլան մինիմում, պլան մաքսիմում, մաքսիմում իշխանության գալնել, մինիմումը այնտեղ որոշակի ձևով ամրանալ և ամրապնդել իրանց դիրքերը այն վաղթվա, ասենք, բանում, կառավարությունում։ Պլան մաքսիմում կարա լինի, բայց մաքսիմումի մասին չխոսանք, մենք միշտ կարանք շրջանցենք, եթե չենք կարա անմիջապես, ասենք, ռուսը այնքան կզած վիճակա, որ բանա չի կարա հակադարձի թուրքերի, այս Մերսկասպյան թուրքերի առաջնորդ Բաքվի խան Ալիևի լկտիությանը չի կարա հակադարձի, եթե խոսքերով էլ, ասենք, գոնե հակադարձեր էլի, ոնց որ ասած բաներ, մենք միշտ կարանք շրջանցող բաներ ունենանք, որովհետև մենք գոնե մի բան ծրագիր կա, որը ես անընդհատ բարձրաձայնում եմ, անընդհատ երևի սկսած 2007-2008 թվականից, որ մենք Ռուսաստանից պիտի պահանջենք, որ այն ժեխը, որ ինքը ունի պահեստներում սարցրած, այդ ժեխը տրամադրի մեզ անվարձահատույց,
ես նկատի ունեմ T55-երը, ես նկատի ունեմ շիլկաները, 2 և 4 փողանի այդ հակաօդային գնդացիրներով, ասենք, զրահատեխնիկան, ես նկատի ունեմ ասան, ինչքանով 60-ը դա կլինի ջեխը մեզ համար։ Հիմա մաթիկ ասեն, հազիվ էինք այն 60-70-ականների զենքի ձեռքը կրակնենք, ընկել հենց այդ ասաները ցույց տվեց։ Երևի միակ մարդն եմ եղել, որը որ գոնե մի փոքր ռազմական գործից հասկանալով ողջունել եմ ասայի գնումը վանից, հորդանանից, որովհետև ասան հին տեխնիկայա, բայց ունի ժամանակակից տեխնիկայի հնարավորություններ։ Ոնց որ T-55 տանկը հին տեխնիկայա, բայց ժամանակակից տանկից ավելի լավ փող ունի։ Իրա ստվոլը, փողը, նարեզնոյա, տոյս ակոսավորա։ Եվ ինքը ավելի հզոր կրակոց կարող է անել, քան այսօրվա T-72B-ն, T-72-3B-ն կամ T-90-ը։ Եթե մոդեռնիզացնես տանկը, կրակի վարման համակարգ, ժամանակակից ստաբիլիզատոր, գիշերային տեսանելիության 2-3 ձևի համակարգեր, ուլտրաֆիոլետ, ինֆրակրասնի, նկատի ունեմ, բանա, համ լույսը ուժեղացնող, համ կարմիր լույսը տեսնող, համ էլ ասենք, բանա, այնտեղ ռադիո ինչ-որ նայելու ձև կա, չեմ ուզում խորանամ տեխնիկական բաների մեջ, որը ռադիոալիքը, կա թե լակատը, բանա, վիզուալիզացիա է անում, այդ տիպի տեխնիկաներ էլ կա։ Այդ ամեն ինչը, եթե դու դնես T-55-ի մեջ, եթե T-55-ի շարժիչը 600 ձիաուժից հանես գոնե 800, էլ չեմ ասում, հնարավորություն կա այդ չափսի բանը շարժիչը, որ T-55-ի մեջ դրված է, նույնիսկ 1200 ձիաուժ բան դարձնես, շասին իրա հոյակապը այդ T-55-ի ստվոլը հոյակապը մոդեռնիզացնես, ինքը դառնում է շատ ավելի լուրջ զենք։ Երբ որ ես դա ասում եմ, կամ հակադարձողներ կար, մեկ էլ 15 թե 16 թվականին T-62-ը, T-55-ի հասակակից զենքը, ուկրաինական բանակի գլխավոր տանկը դարա։ Դե ինքը քաղցր կյանքից չի որ դարա, որտեվ ուկրաինացին այնքան տխմար էր, որ բանա, սովետի քանդվելուց ունենալով Եվրոպայում 3-րդ տանկային բանակը քանակով և որակով, սա վաճառեց թուրքերին մեծ մասամբ մեր դեմ կռվելուց։ Ու իհարկե ընդ Էթիոպիա էլ վաճառեց, սև սխեմաներին մասնակցեց, գորշ սխեմաներին մասնակցեց, մաքսիմալ շատ է 72-ներն ու T-80-ները խուրդեց։ Հա, ծովահենները մի անգամ Սոմալիի վերցրին։ Դու ինչ ասես, ծախեց, վամպիրի պես ինքը իրան, ասենք, քամում էր, ինքը իրան էր կծում, ինքը իր արունն էր խմում։ Ոչ քաղցր կյանքից T-62-ը մոդեռնիզացրեց և ռուսական տանկային բիատլոնին, որ Հալաբինոյում անցկացնում էր, ի հակառակ ՆԱՏՕ-ի տանկային մրցումներին գնաց մասնակցեց ու առաջի տեղ վերցրեց։ T-62-ը Աբրամսներին, Լեոպարդներին սաղին կզծրեց։ Նույնը ուրեմն T-55-ը կարանի, ի դեպ T-55 տանկը բավականին մեծ քանակ մոդեռնիզացված տարբերակով աշխարհով մեկ ներկայա։ Ինչո՞ւ մենք դա պետք է խնդրենք։ Չպետք է խնդրենք, պետք է պահանջենք։ Կտա։ Մենք ռուսից այնքան բան ունենք պահանջելու, երբ որ ինձ ասում են, բա ռուսը կտա, չի տա, ախր հիշեք մի բան, որ Ռուսաստանի չխորտակվող ավիակիրը Գյումրու բազան մեր տարածքում է։ Ու իշքան մենք Ռուսաստանի կարիք ունենք, մի քիչ միգուցե պակաս, դեռևս պակաս, իրանք մեր կարիքն ունեն, իրենք այդ ժեխից մեծ հաճույքով կազատվեն ու կտրամադրեն մեզ։
Ժեղ նկատում եք մետաղի ջարդոն որ պահում։ Ինքը մետաղի ջարդոնն է որպես պահում, տարածք է զբաղացնում, պահակային ծառայություն, ակումուլյատորնի, ասենք, ստանցիաներ, որտեղ ակումուլյատորները միշտ պետք է թարմ վիճակով պահի։ Հետնել տանկային արմադաների ժամանակ անցել է, երբ որ Գուդերյանը, ասենք, ասենց տշած էթում էր, Ռիբալկոն տշած էթում էր հազարավոր տանկերով ճշգրիտ զենքի պարագայում տանկի աշխատանքի ոճը փոխվել է, այդ ինչքան շատ տանկ հարձակվես, այնքան շատ տանկ կխոցվես, բաբշետա, ու այսօրվա տանկը առաջվա տանկը չի, ինչ առումով, եթե երկրորդ համաշխարհայինի ժամանակ տանկը հազարներով տպում էր, ասենք սովետական միությունն էլ, ամերիկան էլ, անգլիան էլ, ու լենդլիզով ամերիկանը գալիս էին ցենտուրիոն տանկերը, և հազարներով թե 34 ու կավե էր արտադրում, հիմա այդպես բան չկա, ինքը շատ ավելի թանկ է, շատ ավելի թանկ է, քան այն վաղտվա տանկերը, և ամեն երկիր չի, որ կարա հսկայական քանակ տանկ արտադրի, այդ թվում նաև Ռուսաստանը, ծիծաղալու բաներ է տեղի ունեցել, որ ժողովուրդը հսկի չի էլ նկատել, արմատան ասում են պերսպեկտիվնի տանկ, լավագույն տանկ այսօրվա բան, ու պտի 2000-ած սարքեր ռուսական բանակի համար, հետո չգիտես խի, չնկատեց ժողովուրդը, Ռուսաստանի ժողովուրդն էլ չնկատեց, դե բնական Հայաստանին էլ չի նկատի, 200 տանկի մասին սկսեցին խոսալ, հետո բնականա արտադրեցին 12 հատ, թե 14 հատ, մեկնել բոքսիրով քաշեցին, հա, այդ խնդալու քանակներ արտադրեցին, որովհետև ավել այսօր Ռուսաստանի տնտեսությունը ի վիճակի չի արտադրել, ուղակի ի վիճակի չի, լաբորատորիայի և գործարանի մեջ հսկայական տարբերություն կա, թե տեխնոլոգիաների մեջ, թե եսիմ ինչի մեջ, հա, տանը նստած կարող է միած սմերջ տաշես տրուբից, բայց որպիսի էտի դառնա արտադրություն, այնտեղ լրիվ ուրիշ գումարներ ու եսիմ ինչեր ա պետք, կներես վերջացնեմ, ասաները մենք, երբ որ բերեցինք, ես նույն ձևով կարծում էի, որ մենք իրենց կարդիականացնենք, իրենց ժամանակակից կդարձնենք, ցավալի է, բայց ասաները ընդամենը վերանորոգվեցին, ու վերանորոգվեցին սպաների ձեռքով, որովհետև իրենք սպա լինելով, որոնք որ հակաօդային ուժերում էին ծառայում, իրենք գիտեին այն հինը, ու հինը վերականգնեցին հնի տեսքով, ոնց որ թե թեթև մոդեռնիզացիա եղել, ես նկատի ունեմ, ասենք, բանը, լամպային եսիմինչը փոխարինվել է թվայինով, ասցելոգրաֆի փոխարեն համակարգիչի էկրան են դրել, դա համենայն դեպս նույնիսկ այդ վիճակով ասան հսկայական գործար է, երբ որ ինքը խոցվել է, դա կապ չունի իր խոցվել է իր գործ անելու ունակության հետ, խոցել են օդ հանելով, ասենք, ինքնաթիռները, եթե հիշում եք, ան երկուսները դարձրել են թակարդի մեջի պանիր, մեր սախ հակաօդային համակարգը սկսել է այդ ան երկուսների վրա աշխատել, և իրենք խոցել են այդ ասաների զգալի մասը, բայց ասայի մի, ասենք, էկիպաժ 22 թռչող սարքախփե, 22 մի հատ մանը, ցավալի է, այդ շոշի, շուշի էին ասում, բայց շոշի տարածքում կանգնած դիվիզիոնի այդ լավագույն ռեզուլտատ տվողներից մեկը, ասենք, հրամանատար այդ զովեց, ինչի համար եմ ես ամեն ինչ ասում, որ ժամանակակից տեխնիկան երկաթը չի, ժամանակակից տեխնիկան իր վրի եղած էլեկտրոնիկանա, ավիոնիկանա, չիպերը, չգիտեմ, միկրոչիպերը, ծրագրավորված նաչինքեն, սոֆթ, այո, ես այսօրվա լեզվից մի քիչ թույլ եմ էլի, դրամար ավելի շատ են հին բաներն եմ ասում, էլեկտրոնիկա, հիմա տենց ոչ մեկ երևի չի ասում, չէ, համել կզարգանա քո ռազմարդյունաբերությունը, ոչ միայն զենք կունենաս, այլ կունենաս զենք վաճարքի, Ռուսաստանից այսօրով ամենաքիչը կարելի է մի 2000-ատ նման տանկ վեկալել, 2000-ատ նման տանկ վերցնելուց, եթե դու վամպիրսկին պուծոմ, ասենք, մեկից մյուսի վրա զապչասներ դնես, 1000-ը մնա, 1000-ից 200-ը քեզ թողես, մնացածը վաճառես, ոտի կկայնի քո ռազմարդյունաբերությունը։ Պարոն Վարդանով, եթե վերադառնանք
Ալիևի հայտարարությունը, ես կներես, այդ դրան էի ուզում պատասխանել, մենք կարանք զինվենք, եթե նույնիսկ Ռուսաստանը վախում Ադրբեջանից, այդ ձևով, շրջանցելով, նույն ձևով ասենք արևմուտքն է Ուկրաինայում, ինքը վախում է Ռուսաստանի պատասխան հարվածներից ռազմական, և ռազմական օգնությունը ինչ ձևով է տալի, շարժական ուսի վրից կրակվող զենքերի տեսակներ է տրամադրում, Ջևելին, լավ և այլն, չէ, իսկ բանա ինչ վերաբերվում անդեղ նաև T-72 տանկեր, որ հետում են ասենք Ուկրաինա ոնց որ թե Լեհաստանի չերես Լեհաստան, պատճառը է նախի են 72 տալի, որ տանկովի էկիպաժները պատրաստ լիքը ունի Ուկրաինացին, ստիպված չի լինելու ամիսներ ու տարիներ սովորի, ասենք խոսքի Լեոպարդի վրա կամ Աբրամսի վրա։ Բայց եթե վերադառնանք այդ հայտարարությանը, այստեղ մի հատ խնդիր կա, էլի, նայեք, Ալիևը ոչ թե մեզ հետ է խոսում, ասում է, այ ես, եթե հայերը զինվեն, մենք այսպես կարձագանք ենք եւ այլն, ասում է, ով այ իրեն զինելա, մենք նրանց վատ կվերաբերվենք, ու այս համատեքստում, երբ որ նայում ես մի քանի օր առաջ Twitter-ում այդ բանի, իսլամական հեղափոխության պահապանների կորպուսն էր հրապարակել տեսանյութ, որտեղ այսպես բավականին ճարպոտ հաստլիկ մեսիջեր հղում, որ Հայաստանի սահմանների մասով, հա, որ իր սահմաններին կից բաները, պետությունները պետք է լինեն, տարածքները պետք է լինեն անխախտելի, հա, ու այնտեղ հրթիռներ են թռնում, պայթում եւ այլ եւ այլն, այսինքն մենք ահա այսպիսի արձագանք կտանք, եթե օրինակ Սյունիքի հատվածում ինչ որ փոփոխություններ լինեն, այստեղ տպավորությունը այնպիսին է, որ մենք չգիտեմ, էլի ինչ որ գույք ենք, ու մեզ այսպես քաշում են այս կողմ են կողմ, մեկ ասում է, այ ես ինչ-որ մեկը, եթե ես գույքին մատով կպելավ, ես նրա մատները կկտրտեմ, ասում է, այ եթե դուք ես գույքը մի քիչ բարելավել եք, ես նրա մատները կկտրտեմ, մենք այստեղ մեջտեղում ինչ-որ սենց իրի դերում ենք, էլի, հա, մենք ոնց որ դիվանը ունենք, որի վրա պատրաստվում է թուրքը նստի, կամ եթե չի ուզում նստի, ասում է, ոտերը կդրեմ, տանեմ վառեմ, պարսիկն էլ ասում է, թույլ չեմ տա, որ այդ դիվանը ձերտակ, հա, որտեվ իրան ձեր չի տալի, որ այդ դիվանը չլինի, Ռուսաստանն էլ շատ ինձիվ իրեն տապում, իդեպ Ռուսաստանի վերաբերյալ ես բանում ընդեց սենյակում նստած, ես մի բան հիշացրեցի եմ, որ ասեցի, իսկ ով ասում, որ Ռուսը ճիշտ էր, երբ որ ասում էր, ո դեկաբեն Հայաստանի համար եւ այլն պիտի մտնի, իսկ պատերազմի մեջ, իսկ բանի համար, Արցախի համար ոչ, Արցախի համար ապշետը Ռուսաստանը պարտավոր էր մտնել, ոչ թե որպես բան մեր դաշնակից, այլ որպես այդ խաղաղ պայմանագրի նախատիպը, այդ զինադադարի կնքումը, որ եղել էր Բիշկեկում, գարանտը դրա իրականացման Ռուսաստանն էր, Ռուսաստանը այդ երրորդ կողմն էր, որը տեղ նշված էր, եթե մի կողմ համարենք Արցախը և ասենք Հայաստանի Հանրապետությունը, Ռուսաստանի ստորագրությունը նշանակում էր, որ ինքն է պարտավորվում այս ամեն ինչը ապահովել, մենք պտի կարանայինք ենքամ լուրջ դիվանագիտություն ունենայինք, որ այդ մեր ոչ բարով խերով ասենք դաշնակիցներին դա բացադրենք, որ իրանք ատեղ ոչ թե դաշնակցային պարտավորվածություններ էին անում, այլ թաղի խարոշի տղա են, որ երկու հարիֆ իրար հետ կռվում են, այդ խարոշին կայնում ասում է, խելոք մնա, խելոք մնա, դա պիտի ինքը աներ, իսկ եթե ինքը սենց ինչ-որ կայսրական եսիմինչ ցանկություններ ունի, այդ իրա մուրազը փորում է մնալու, քանի որ ինքը ատենց ցանկություններ ունի, բայց պահում է իրան լակոտի նման, այդ իմ գործը չի, այդ ի ձեր գործնա, այդ ի սենց, ատենց չի լինում, եթե դու պատրաստվում ես գեգեմոն լինես, պտի գեգեմոնի պես քեզ պահես, լավ, ռուսը մի կողմ, մենք ինչ անենք, որպեսզի մեզ չզգանք այս գույքի կարգավիճակում, էլի, որովհետև ամեն օր մեզ չպտի զգանք, ամեն դեպքում մենք չպտի թույլ տանք, որ մեզնով խաղան, նույնիսկ մեր լավը, նույնիսկ մեր լավը ցանկացող, ասենք այսօրվա իրավիճակում Իրանի իսլամական հանրապետությանը, որովհետև
Այսօր լավանայում վաղը կարավատն այն նույն ձևով խաղապահները։ Ես խի եմ միշտ ասել, որ խաղապահ չարիքա, որտեղ այսօր ինքը քեզ կարող է պաշտպանի, այն քարագլուխի պատմությունը կարա լինի, ինքը ի վիճակի չլինի պաշտպանել, մեկը կարող է լինի 92 թվի հունիսի 12-ի պատմությունը, երբ որ մտնի Թուրքի կողմից կռվի։ Խի պտի դու հույսը դնես ինչ-որ մեկի վրա, որպիսի դու կախված չլինես այտենց միջնորդներից, կախված չլինես քո լավը ցանկացողներից, դու պիտի ամենաքիչը լինես փշոտ, թույնավոր, ոզնի, որին կուլտալը շատ թանգա, շատ թանգա։ Դրա համար նորից եմ կրկնում, պիտի ունենանք հսկայական միլիտարիզացիայի, ասենք, բան, ալիք, պիտի մեր միլիտարիզացիան լինի մասսայական, ամեն գնով լինի համքին, համ տղամարդ, որովհետև հայը, եթե իր կինը միլիտարիզացիային չմասնակցի, միշտ ինչ-որ սաչկավատի ձև կգտնի, իսկ մենք, ասենք, Սինգապուր չենք, որ ցանկացած սաչոկին անենց կզսնենք, որ մյուսները վախենան, որ սաչկավատը դա թարգեն, միշտ ինչ-որ տեղ բարեկամ կճարվի, ում տունը կարելի է պահկվել Ֆրանսիայում, Ռուսաստանում կամ Ամերիկայում կամ թեկուս Բուրկինա Ֆասոյում։ Կինը, եթե այդ պրոցեսներին մասնակցի, թեկուս թիկունքային զորամասերի համար այդ պատրաստվի, թեկուս ՊՎՕ համակարգում, թեկուս սիտուացիոն կենտրոններում նստի, իրա տղամարդը չի կարա սաչկավատան։ Բայց դա քաղաքացին չպտի, չէ, նախաձեռնի։ Նայեք, այսքան ժամանակ անդդատ ասում եք աշխարազոր, աշխարազոր, հա, պատրաստվել, միլիտարիզացվել, ես ինքնագլուխ ինչ անեմ, լավ, կարամ մաքսիմում ազվեմ, բայց ես ներդաշնակված չեմ լինի ինչ-որ իրավիճակում, չգիտեմ, որտեղ պետք է գնամ, ուր պետի գնամ, ուր պետք է նստեմ, որտեղից պետք է կրակեմ, կամ չգիտեմ։ Պաշտպանական համակարգը պիտի լինի համապարփակ, բոլորը պիտի ընդգրկված լինեն մեջը, պետությունը իր դերը, եթե լավ էլ չխաղա, հասարակությունը պիտի կարողանա իր դերը լավ խաղալ, որովհետև պետության վրա տարբեր ճնշումներ կարան լինեն, որի տակից, ասենք, ներկապահին իշխող կուսակցությունը կամ մի քանի տարի հետո, եթե իշխանապողություն լինի, այդ ժամանակ իշխող կուսակցությունը կարա ի վիճակի չլինել, կրուտիտ լինելով, ասենք, բան անի, էլի, տակից պլստա այդ պրեսից, ու հասարակությունը կարող է կատարել այդ ֆունկցիաները, որը որ այսօր միայն զինված ուժերի վրա է դրված։ Մեր հասարակությունը ինչի են միշտ հեռու պահում զենքից, ինչի են միշտ հեռու պահում նախաձեռնող լինելուց պաշտպանական համակարգում, որովհետև այսօրվա իշխանությունը, նախորդ իշխանությունը, նախորդի նախորդը և նախորդի նախորդի նախորդը, կարճ ասած, անկախ Հայաստանը, հենց անկախ դարավ, առեսօր, իրենք սաղ հոմո սովետիկուս են։ Մաքսիմալ շատ ժողովրդի մեջ տեսնել թնդանոթի միս։ Պետությունը կորոշի, կետս կզոհվես։ Պետությունը չի որոշել, նստի տեղդ, պիվետ խմի կամ է գնա գործարա հարկերդ մուծի, ատենց չի, բանակը հացը կլուծի, ատենց չի, ցանկացած նա բանակի մի մաս, բանակ բառը շատ սխալ ենք օգտագործում մենք, բանակը դա ընդհանուր զինված ուժերի մի հատված է, կամ էլ ընդհանուր բանակումն է, որի մի հատվածը ռազմական գերատեսչությունն է, ու այդ բանակման մեջ պիտի ընդգրկված լինեն բոլորը, նույնիսկ ինվալիդները, եթե ուղեղից ինվալիդ չես, ցանկացած ոտապակաս, ձերքապակաս, էլի կարաս պիտանի լինես, նույն ձևով կինը մի քիչ շատ է կերել, շատ է գերացել, կամ ասենք շատ փոքրամարմին ու նրբիկայի վիճակի չի 4 կիլանոց ավտոմատը բարձրացնել, գոնե ի վիճակի է կնոպ կասախմել և հեռախոսազանգին պատասխանել, դույս կապավոր լինել, ուրեմն դա է անում, մաքսիմալ միլիտարիզացնել է պետք մեր հասարակությունը և պետության այդ մեքենայի այն հատվածները, որոնք որ պահի տակ քաղաքական, արտաքին քաղաքական կամ ներքին քաղաքական ճնշման տակ, եթե իրեն պահի ոչ ադեկվատ վտանգներին, ռազմական գերատեսչությունը կամ ուրիշ ուժային կառույցներ, հասարակությունը
կանի անհրաժեշտը և կստիպի որպես էլեկտորատներից բաղկացած, ասենք, մարդկանց մի հատ բանակ, կստիպի ճիշտ ուղու վրա քայլել ցանկացած քաղաքական ուժին։ Երբ որ ինձ ասում են, որ այդպես լինի, պարոն Վարդան, գիտեք ինչու, որտեղ մենք անընդհատ կրկնում ենք, որ պետք է, բայց ինքները ձեր երևի մաշկի վրա էլ է զգում, պատերազմը հավատվեց, անցավ 1 տարի, վերջ։ Արմեն ջան, ախր, այսինքն այն մարդիկ, ովքեր մտածում են գնանք, կրակենք, զենք գնենք, մարդիկ կային, էլի ինձ ասում են, զենք եմ ուզում գնեմ, ժամանակ անցավ, դե չէ, հիմա էս, այսինքն այդ վախը անցավ, հա, վերջ։ Ես հենց դրա մասին եմ ուզում ասեմ, ուրեմն մեր հասարակությունը ինչքան էլ բաղկացած լինի տարբեր մարդկանցից, գոնե մտավոր ինվալիդներին եթե հաշվի չառնենք, այն մյուսները գիտակցում են, որ կա կյանքի վտանգ, այդ կյանքի վտանգը թուլացնելու համար ոչ թե պետք է փախնես, ասենք, խոպանչի անվանտակեթաս Ռուսաստաններում կամ Ուկրաինայում աշխատես, դե Ուկրաինան դժվար արդեն, վայ արա, մոռացա, պաստորեն մեր թռնողական, ասենք, վիճակն էլ չի օգնի, հա, անդե, կարող է միջազգային ինչ-որ այլի կոնֆլիկտներ լինեն, այդ թռնողները չպլստան, միակ ձևը, էլի եմ ասում, էդի են տարբերակնա, որ դու գիտակցես, որ կան վտանգներ, ու միակ տեղը, որ դու այդ վտանգներին կարաս զենքը ձեռքիդ դիմավոր ես այդ վտանգները, դա Հայաստանի Հանրապետությունն է, որովհետև եթե դու փախած լինես, հենց պրամոյել խոսում եմ, ուզում եք նեղացեք, ուզում եք չէ, Ֆրանսիա, կամ ասենք հայտնված լինես Ֆրանսիայում ուրիշի որոշման պատճառով ու չես պատրաստվում գաս Հայաստան քո երկիրը պաշտպանես, Ֆրանսիան քեզ երբ պետք լինի, զենքը կտա ձեռդ, կասի այդ թնդանոթի միս, գնա ՆԱՏՕ-ի բանով, բա կարող է ֆրանսիացուն ղրգեմ կամ բրետոնացուն, առանց դրան ավելի քիչ են մնացեք, եթաս Ուկրաինայում ռուսների դեմ կկռվես։ Նույնը կանի ռուսը Ռուսաստանի կողմից։ Իսկ եթե դու բախտը չբերի ու քեզ զենք չտան ձեռքը, որ դու պաշտպանես Հոլանդիայի, ասենք, չայնի տները, որ դե նարկոտիկ են ծախում, եթե բախտը չբերի քո ձեռը զենք չտան, ռումբները կլսնի կամ հրթիռները, իսկանդերները գլոբալնի կոնֆլիկտի դեպքում կգա գլծվի գլխիդ, ու դու նույնիսկ թնդանոթի միս չես լինի, դու պրոստը կլինես միս, միակ տեղը, որ դե դու կարաս լինես զինվոր քո ազգի ստեղծած կամ նվեր ստացած քո ազգի, ասենք, երկիրնա, Հանրապետությունը Հայաստանի, միակ տեղնա, պետությունը ի վիճակի չի էսօր քեզ զինի, արի քո հաշվին զինվի, արի զենք գնի, քո հաշվին մարզվի, քո հաշվին զենքը առ, Սնարիժենյան առ հանդերձանքը, և պետք եղած դեպքում պաշտպանի քո ընտանիքը, զենքը ձեռքիդ։ Նորից ստիպված եմ հիշացնել, այն տարածքներում, որտեղ կռվել են մարդիկ, օրինակ Մուսալերը, 4-5% մարդա զոհվ է, որտեղ չեն կռվել, 100%-ը սպանվել են, չեն զոհվ է, 100%-ը։ Մենք հիմա Արցախում ունեինք, ուրեմն 145,000 բնակչություն, եթե օֆիցիալ թվերին հավատանք, 3,000 կես մարդա զովել մեր մոտ, 3,000 կարծեմ 600, եթե չզովեին, հա, 3,800, եթե չզովեին 3,800-ը, կսպանվեին 145,000-ը, միշտ գերադասելի է կռվի դաշտ դուրս գաս, քան քո ընտանիքը թրթեն, ի դեպ փրթելուց առաջ Թուրքիա են ապրում, բոլորին բռնաբարեն նոր փրթեն, Թուրքիա են հարևանության մեջ, էլի դա պետք է հաշվի առնենք, ու պրիտոն բոլորին, որ ասում են, ով թուրքերի մասին անեկդոտները հիշում է, պիտի հասկանա, որ անեկդոտները օթիշ չի ծանվում, էլի իրենց համար կին տղամարդ մեծ տարբերություն չի բռնաբարելուց, նորմալ պատրաստվեք ու
կամ էլի եմ ասում թնդանոթի միս մի եղեք, զինվեք, հանդերցանք առեք, օրինական բնականա, օրինական, պետպս, օրենքները քեզ էդ հնարավորությունը տալիս են, հոմոսովետիկուսները, սովետի էդ շարնակողները, իրենք օրենքները սաղ պայել են, իսկ սովետը երբ որ զրկեց զենքը, զենքից ժողովրդին հեռացրեց, ինքը չէր կարա սենց լրիվ չորացներ ու թողեց սենց փոքրիկ անցք որսորդական զենքի մասին օրենքը, այդ անցքից կարելի է օգտվել եւ գնել զենք, պարապել այդ զենքով անհրաժեշտության դեպքում էլ չլինել թնդանոթի միս։ Սկանով վերջ։ Չգիտեմ, ասենք կարացանք են առաջի բանին անդրադառնանք երևի Համալիա չէ։ Իլհամ Ալիևի հայտարարությունը։ Ահա դե Իլհամ Ալիևը ասում է, մենք էլ այդ պրոգրամը մինիմում մաքսիմումով մինիմումից կօգտվենք, ու եթե ճիշտ օգտվենք, մաքսիմումից էլ օգուտ կլինի, որտեվ եթե ռուսը մեզ 100-ը տանկ տա, մենք ոչ կունենանք ռազմարդյունաբերություն, ոչ էլ կունենանք 900-ը տանկ վաճառքի, իսկ եթե մենք ռուսից ստանանք, իսկ ինքը պարտավոր է մեզ տալ, թեկուզ ողորմածիկ ժիրիկի ասենք ելույթները հիշեք, պարտավոր է տալ ու չունենալով նորը հինը մեծ հաճույքով կտրամադրի, ընդամենը պահանջող է պետք լինել, մենք կունենանք համ ռազմարդյունաբերություն, համ հազարատ տանկ, որից 900-ը կամ 800-ը մեր հայացողությունով կարնանք վաճառենք ու տենց ցանկացած ռազմական տեխնիկային վերաբերող, դա լինի հակաղոթային, դա լինի թռչող, ասենք բաներ, տեսեք թուրքը կարողացավ Մերսկասպյան կուկուռուզնիկները զենք դարձնի 21-րդ դարում, ինքը 20-րդ դարի սկզբի էտաժերկեքը դարձրեց, ասենք 21-րդ դարի զենք, մոտեցավ կրեատիվ, ուղեղին զորտվեց, իսկ մենք հայտնի ուղեղակիր մարդիկ, Վրոջեբի, իրականում մեզ պահեցինք պահպանողական դոջիկի նման, ու մեկ-մեկ հիմա էլ ենք տենց մեզ պահում, այսքանով վերջ երևի, դոջիկից ուզում եք նեղացեք, այսքանով վերջ, բարո մնաք։ Բարո մնաք։